Հոկտեմբերի 7-ին Մոսկվայում կայացած ԱՊՀ երկրների արտգործնախարարների խորհրդի նիստի շրջանակում ընդունվել էին Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքների և միջազգային հարաբերություններում միակողմանի սահմանափակող միջոցների կիրառման անդուլատրելիության մասին հայտարարությունները։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը ավելի ուշ հայտնել էր, որ Հայաստանը չի միացել նշյալ երկու հայտարարություններին։ Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքների մասին հայտարարության համաձայն ԱՊՀ անդամ երկրները հանդես են գալիս անվտանգության, տնտեսության, մշակույթի և այլ ոլորտներում փոխգործակցության եվրասիական ճարտարապետությունը բազմաբևեռ իրողություններին հարմարեցնելու օգտին, ինչպես նաև պատրաստակամություն են հայտնում գործնական ներդրում ունենալու Եվրասիայում հավասար և անբաժանելի անվտանգության ճարտարապետության, ռազմաքաղաքական իրավիճակի կայուն և երկարաժամկետ կայունացման, ինչպես նաև գոյություն ունեցող տարածաշրջանային հակամարտությունների լուծումն ու նորերի բռնկումը կանխելու գործում։ Ինչ վերաբերում է միջազգային հարաբերություններում միակողմանի սահմանափակող միջոցների կիրառման անդուլատրելիության մասին հայտարարությանը, ապա դրանում ԱՊՀ երկրների արտգործնախարարության ղեկավարները դատապարտում են միակողմանի պատժամիջոցները և կոչ անում զերծ մնալ նման քայլերից։ Մայր Հայաստան Դաշինքի ղեկավար Անդրանիկ Թևանյանը նշում է, որ սա Հայաստանի իշխանությունների կողմից հերթական քայլն է հայ-ռուսական հարաբերությունները փչացնելուն և Հայաստանի անվտանգային համակարգին հարվածներ հասցնելու ուղղությամբ։ Թևանյանը նաև նշել է, որ Հայաստանը չպետք է կռիվ տա արևմուտքի դեմ։ Ավելին, արևմուտքի հետ մենք պետք է նորմալ գործընկերային հարաբերություններ ունենանք, բայց ոչ իհաշիվ հայ-ռուսական դաշնակցային և ռազմավարական հարաբերությունների փչացման և առավելևս ոչ իհաշիվ Ռուսաստանի դեմ թշնամացման։ Այս հայտարարություններին չմիանալը տեղավորվում է Նիկոլ Փաշինյանի այն ծրագրի մեջ, համաձայն որի ինքը գնում է դեպի արևմուտք, ավել ճիշտ դեպի Թուրքիա։ Սա ժեստերի, քայլերի քաղաքականության հարց է, որով Հայաստանը դուրս է տեղում հայ-ռուսական համակարգի հարաբերությունների տիրույթից և տեղավորվում է թուրքական միջավայրի տակ։ Ցանկացած պետության կողմից միակողմանի սահմանափակող միջոցների ընդունումը հակասում է միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությանը և միջազգային իրավունքին։ Պետություններին խորհուրդ է տրվում ձեռնպահմնել միակողմանի սահմանափակող միջոցների ընդունումից, տարածումից և կիրառումից, որոնք խոչընդոտում են սոցիալ-տնտեսական զարգացումը, հատկապես զարգացող երկրներում, այսպես է ասվում հայտարարության տեքստում։ Արտակարգ և լիազոր դեսպան Ջունիկ Աղաջանյանը նկատում է, որ ԱՊՀ շրջանակներում բոլոր երկրները հստակ գիտակցում են, որ Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականության արդյունքում ուղակի խաչ է քաշվում ՀԱՊԿ-ի և Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական հարաբերությունների վրա։ Եվ անդրադառնալով հայտարարություններին նշում է, որ բնական է, եթե դու փորձում ես որևէ բևեռի հետ հարաբերություններդ կառուցել և տեղափոխվել վերջինիս հովանու ներքո, չես կարող միանալ մի հայտարարության, որը քննադատում է այդ նույն բևեռի գործողությունները։ Թեև այդ գործողությունները միջազգային իրավունքի տեսակետից ապօրինի են և հիմնականում նպատակ ունեն այդ արևմտյան հեգեմոնիայի պարտադրումը և դրա ներքո անգամ այդ պատժամիջոցների ուղիղ թիրախ հանդիսացող երկրից զատ այլ երկրների վրա ևս ճնշում գործադրելը, որպեսզի նրանք տնտեսական, քաղաքական և ռազմական հարաբերություններ չձևավորեն տվյալ երկրների հետ, նրանց փաստորեն մեկուսացման դատապարտելու փորձ անելով։ Այս ամենին իր ճեպազրույցում անդրադարձել է նաև Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Հայաստանն ակտիվորեն մասնակցել է հայտարարության նախագծի փորձագիտական հաստատմանը և տեքստի վերաբերյալ առաջարկություններ արել, որոնցից շատերը հաշվի են առնվել։ Միաժամանակ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը փաստաթուղթը չի ստորագրել ԱՊՀ երկրների նախարարների խորհրդում։ Ինչու Հայաստանը չմիացավ ԱՊՀ արտգործնախարարների խորհրդի ընդունած երկու հայտարարությանը։ Հայ-ադրբեջանական հարաբերություններում Նիկոլ Փաշինյանը բոլոր քայլերը ձեռնարկում է, որպեսի միջնորդական առաքելությունն անցնի Թուրքիային, ի հակադրություն Ռուսաստանի։ Փաշինյանը բազմիցս է ասել, որ հայ-ադրբեջանական հարաբերություններում միջնորդի կարիք չկա, սակայն հենց ինքն իր առաջարկով և համաձայնությամբ ձեռնարկել է քայլեր, որպեսի միջնորդը դառնա հենց Թուրքիան, և հենց դա է այս հայտարարություններին չմիանալու պատճառը։ Ինես Սասուկյանը, Երկիրն այսօր։